Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ինձ համար այս հեղափոխությունը, ես չեմ դիտում նրան վերջի, չգիտեմ, 1 տարվա կամ 20 տարվա կամ 30 տարվա, նախ 100-ամյակի պրոցեսների մեջ եմ դիտում, առավելի վերևս վերջի 100-ամյակի պրոցեսի մեջ եմ դիտում, երբ 18 թվականին տեղի ունեցավ հայոց անկախության հռչակումը, եւ դրանից հետո կարծես մի նոր շրջափուլ բացվեց հայ իրականության համար, եւ այդ շրջափուլերի տրամաբանական շարունակությունը նաեւ 88-ի ընդվզումը, հեղափոխությունը, որը շարունակվեց մինչեւ նաեւ այսօր։ Բայց հիմա ինչ է ասել ինձ համար հեղափոխություն։ Ես դա համարում եմ ազգային ազատագրական պայքար նորից տարբեր հարթություններում, որտեղ եթե 18 թվականին այդպիսի ազատագրական պայքարը եղավ ընդդեմ թուրքական կայսության, որի տիրապետության տակ մի քանի 100-ամյակներ են, եւ մեզ որպես հայքի կայացման համար հույժ անհրաժեշտ խնդիր պետք է ինքնուրույնություն, ինքնիշխանություն, պետականություն, որպեսզի հայքի հոգեվոր պրոյեկցիան կարողանա երկիր մոլորակի վրա ֆիզիկական պլաններում տեղ ունենալ, դա տեղի պետք է ունենար անկախ պետականության առկայության պայմաններում։ Բայց ինչ-ինչ պատճառներով այն ընդհատվեց, եւ մենք մաս կազմեցին խորհրդային միության, որը իր բոլոր բացական դրսևորումներով ունեցավ թխիս դրական անդրադարձ եւ ազդեցություն, որի արդյունքում հայ իրականության մեջ, հայկական պետականության մեջ ծաղկեց մշակույթը, ծաղկեց գիտությունը, եւ դա անասելի մեծ ձեռքբերում էր, որը մենք պետք է պահենք 88-ից հետո, որը չկարողացան։ Խտացված էներգիան, ժողովրդի ազգի էներգիան իրենից թորեց, իրենից դուրս հանեց այդ հասկացողությունը ազատ եւ երջանիկ Հայաստանի, բայց ցավում է, որ դեռ այն մնում է կարկախոսի մակարդակում։ Ինչու՞, որովհետեւ ես կարծում եմ, եւ 88-ից հետո այդ համազգային շարժման եւ անկախության, հետագայում նաեւ այս վերջի հեղափոխության, չասեմ թերությունը, բայց նրա բաց թողումներից մեկն է, ինչու՞, որովհետև երկուսն էլ տեղի ունենում դեռ խիստ հուզազգացմունքային ալիքի վրա։ Այսինքն, եթե նախկինում կար այդ անկախանալու ձգտում եւ այդ անկախանալու ձգտման արդյունքում եւ ազնիվ արդար արցախյան պահանջատիրության հարցը, դրա արդյունքում 88-ը եւ ազատ պետականությունը ստեղծվեց, ապա այս անգամ կար դժգոհությունը տիրող իրավիճակի, այսինքն երկու դեպքում էլ այն խիստ հուզազգացմունքային էր, բայց չկար իմ ասած հաջորդ աստիճան, երբ որ տեղի ունենում հոգևոր մտավոր գեներացիայի արդյունքում հասկանալու, այդ որն է այդ ազատ անկախ Հայաստանը, այդ որն է այդ ազատ եւ երջանիկ Հայաստանը, այդ ինչ պետք է անենք, որ հայ մարդ անհատապես եւ ազգը լինի երջանիկ։ Դին ինչ է երջանկությունը, կարող ենք սահմանել մարդու կյանքի իմաստի ձևակերպում։ Սա երջանկության ամենացածր եւ անապարզունակ ձևակերպումն ու հարթությունն է, եւ յուրաքանչյուր մեկը կարող է ասել իր համար ինչ է կյանքի իմաստը եւ դրանում գտնել իր երջանկությունը։ Դրա լավագույն օրինակը ամերիկյան երազանք հասկացողությունն է, որտեւ ամերիկյան երազանքը եւ այսօր դոմինանտ ձևով գովազվում է ամբողջ աշխարհում իրենց հոլիվուդյան կինոների, հա, նաեւ միջոցով, որ այդ ամերիկյան երազանքը մեր երջանիկ լինելու բանաձևն է, եւ հետեւաբար եթե մենք կընթորինանք ենք այդ կյանքը, մենք էլ երջանիկ կլինենք, բայց դրանով մենք կարող ենք ֆամիլիա ստեղծել, մենք շեշտենք, որ դա այս բարեկեցության նավերապ, այո, դա այսինքն սպառողական հասարակության բանաձևն է, սպառողական հասարակությունը ծառայելու սպառողական էակների, բայց ոչ երբեք երջանիկ հասարակություն կամ երջանիկ պետություն եւ ազգ, որովհետեւ կա երջանկության շատ ավելի բարձր վիճակ, երբ որ մարդու խնդիրը ոչ թե իր անձնային պահանջմունքների, բնազդային պահանջմունքների կամ իր հարմարավետության խնդիրներ լուծելու մեջ է, այլ նաև իր հոգևոր պահանջմունքների մեջ է։ Հեղափոխության կարևորագույն ձեռքբերումներից մեկն այն էր, որ գաղշ մտնոլորտը վերջապես կարողացավ ծրվել, իսկ ինչ էր նշանակում գաղշ մտնոլորտ, դա խցանված էներգոինֆորմացիոն ալիքները հայքի հոգևոր գաղափար ընկալելու հնարավորություն, դա խցանված էր։ Հեղափոխությունը հնարություն տվեց, որպես այդ խցանված խողովակները բացվեն, այսօր բաց են այդպիսի ինֆորմացիան կլանելու հնարավորությունը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։